Ուսումնական տարվա սկզբին հաշված օրեր են մնացել եւ դպրոցական երեխաներ ունեցող ծնողների համար սկսվում է ծախսերի նոր շրջանը։ Երևանի տոնավաճառներում այս օրերին մեծ երուզեր է եւ դպրոցականների համար նախատեսված իրերի մեծ տեսականին սպասում է իր գնորդին։ Չնայած բազմազանությանը եւ առատ գնումներին մեր քաղաքացիներն ունեն իրենց դժգոհությունները։ Անցած տարի $1,200 են առել 3 երեխուն։ Այս տարի երեւի 2000-ն են չէ, երկեսին չունի։ Հանկացել եմ։ Հա, բայց միշտ վարը 14000 է։ Ամենայժանը 8000 են էլ 2 օր չի դիմանում։ Հա դե ուզած չուզած կատարում են։ Մի պայուսակին 5-7000 դրամ փողեստը ինչ խաղ։ Գնավաճառներին էլ մեղ դնելու չեմ, են տամուժնյան անցնելուց քնում վեր են կենում, տամուժնյայից են կոմը մինչև այս կոմնանց են կենում միլիոնը նստում։ Ինչ ասեն գնավաճառներին։ Գնավաճառներն էլ մեղ նման մարդիկ են, կամ մենաչից գոնե մի հատ մի հատ շալվար լինի, աթը վերնա շապի կլնի։ Աշնաթան 5000-ից փոքր չկա։ Նախատեսված 20-30-50,000 գումարով ծնողները հայտնվելով տոնավաճառում կանգնել էին փաստի առաջ։ Ինչքան որ նախատեսել եմ, հաշվ չի բավարարում։ Ինչքան էիք նախատեսել։ 30,000 Իսկ ներկապային ինչ-որ բան գնել եք փոքրիկի համար։ Ոչ, Անդո ջան, շատ կմեծանանք։ Փոխարեն ուրախանանք։ Մտահոգվում են, տանջվում են։ Արդեն 15,000-ի գներ են, բայց հենց ոչ մի բան համարյա չեն գնել։ Թե վաճառականների մի մասը պնդում էին, որ նախորդ տարվա համեմատ թանկացում չկա եւ ամեն ինչ նույնն է, բայց ոչ բոլորն էին համամիտ եւ ունեին իրենց պատճառաբանությունը։ Թանկացումների համար ուրեմն դիմում եք վարչապետին, այո, ասում եք կիլոգրամը խնդրում եմ իջեք։ Եթե ամեն ինչը առօրյա կյանքում թանկացելա, բնական չի, որ ամեն մնացածն էլ պետք է թանկանա, որ մարդը կարողանա ապրել, չէ՞։ Եթե մի կիլոգրամ պամիդորը դուք տեղի ասեք, օգտվում եք, ինչքան է։ Բնականաբար, եթե նա թանկ ծախում, սա էլ պետք է թանկ ծախի, որ մարդը կարողանա օգտվի իր ընտանիքը կարմիրը։ Ասենք մի հատ առևտրի աշխատող եմ, ես կարող եմ ինքս տեղի մեջ տեղավորեմ, կուզենայի, որ կառավարությունը գոնե մի չնչին չափով կարողանա խիղճ ունենալ դեպի ժողովուրդը հանդեպ։ Հաստամուշկայի համար կարող եմ ասել, որ իրանք թանկացրել են, ստիպված մենք էլ ենք թանկացրել, շատ թանկացրին, $6 են դարձրել, 5.5 են դարձրել, անցած տարվա վրա մեկին 300% թանկացրել են։ Իրանք նեղվում է, վաճառողը հետը նեղվում է, ուզում ենք լավություն անենք, մեկ ենք ասում, ստիպված 4 երեխեն հետը գրկած մեջ է մտարը փուրը, ստիպված իրա կնով եմ ուզում, հավատացեք, շրջալով հակերը շուտ չկար, ստիպված էժան եմ տվել, որ մարդը տանի հացի։ Մինչ ծնողները փորձում էին վաճառականների հետ ընդհանուր հայտարարի գալ, փոքրիկները կիսվեցին մեզ հետ իրենց երազանքներով։ Էրիկի պարագայում ամեն ինչ այլ են, նա որոշել է ոստիկան դառնալ, չգիտի ինչու, բայց այդպիսին է նրա երազանքը։ Սեպտեմբերի 1-5-7-8:30 հանրապետության ուսումնական հաստատությունները սպասում են բոլորին, իսկ ձեզ սիրելի փոքրիկը մնում է արդարացնեք ծնողների հույսերը և ի պատասխան նրանց տանջանքներին ու չարչարանքներին փոխհատուցեք բարձր գնահատականներով և որակյալ գիտելիքներով։ Քնարմանուկյան, Հայկ Արապետյան, Նեոնյուս ԿՏՄ։